Էսսե գրելու ուղեցույց։ Սիրելի սաներ, ուզում եմ ներկայացնել ձեզ ընդհանուր տեղեկություններ, թե ինչպես պետք է գրել էսսե կենսաբանություն առարկայից։ Դրա համար պետք է իմանալ հետևյալը. Նախ անհրաժեշտ է ընտրել և հիմնավորել թեմայի ընտրությունը, նյութին առնչվող համապատասխան տեղեկատվությունները հավաքել միայն պաշտոնական գրականությունից, ճիշտ նկարագրել և համախմբել, սինթեզել, կապել տարբեր աղբյուրներից հավաքած տեղեկատվությունները, քննարկել բոլոր փաստարկները, հակափաստարկները կամ գաղափարները և կարողանալ արտահայտել սեփական կարծիքը տվյալ թեմայի վերաբերյալ։ Սիրելի սաներ, ճիշտ ընտրված գրականությունը շատ կարևոր է։ Դրա համար պետք է համագործակցել համապատասխան մասնագետների, կարող եք կենսաբանների, ձեր իսկ ուսուցչի ղեկավարի հետ, ինչպես նաև գրադարանավարի հետ։ Ինչպիսին պետք է լինի էսսեն։ Նախ դու գիտեք, որ ձեր խոսքը պետք է լինի հստակ, հակիրճ, գրվի պարզ և հասկանալի լեզվով։ Նկարագրության մեջ բերեք բոլոր փաստարկները և հակափաստարկները, արգումենտ և հակաարգումենտ, նշելով դրանց հեղինակներին։ Գրելավոճը։ Աշխատանքը ցանկալի է ներկայացնել 12 տառաչափով։ Հաճախ հարց են տալիս սաները, կարելի է արդյոք ներկայացնել 11 տառաչափով, այո կարելի է, եթե ձեր աշխատանքը ծավալուն է, այդ դեպքում դուք կարող եք հագեցած գրաֆիկներով կարող եք օգտագործել 11 տառաչափ։ Յուրաքանչյուր միջտող պետք է լինի կրկնակի 3-ից 4 սանտիմետր եզրագծով, ինչի համար է դա պետք, դա հնարավորություն է տալիս ուսուցչին կողմնային սյունյակներում գրել մեկնաբանություններ։ Առաջին edge-ը պետք է լինի դիտխոսաթերթը, դա ձեզ արդեն հայտնի է։ Երկրորդ edge-ը պետք է սկսել աշխատանքի բովանդակության կրճատ նկարագրությամբ, որը սովորաբար edge-ի 1/3-ի չափով է լինում, ոչ ավելին։ Ներածությունը սկսվում է 3-րդ edge-ից և անպայման աշխատանքը edge-նշվում է։ Գրեք առնվազն 1 նախագիծ, անգլենում դա կոչվում է first draft, նախքան վերջնական տարբերակը ձեր ուսուցչին կներկայացնեք։ Ցանկալի է թողնել աշխատանքը 1, 2 օր, նույնիսկ կարելի է 1 շաբաթ, այնուհետև նորից այն կարդացեք։ Ստուգեք ուղագրությունը եւս 1 անգամ, կարդացեք բոլոր ապացույցները, եթե կան բաց թողումներ եւ քերականական սխալներ, ուղեք նրանք։ Հատկապես անգլերենով գրված էսսեներում շատ կարևոր են կետադրական նշանների ուղագրությունը, քանի որ անգամ 1 ստորակետով կարելի է ստանալ նախադասության մեջ երկիմաստ, դրա համար հետևեք անպայման քերականական բոլոր բաց թողումներին ձեր աշխատանքում։ Եթե դուք վստահ չեք ձեր աշխատանքի ուղագրական քերականական կառույցի վրա, ապա կարող եք խնդրել ձեր մայրենիի կամ անգլերենի ուսուցչին կարդալ ձեր աշխատանքը, աշխատանքի ուղեսխանները, նախքան դուք այն կհանձնեք ձեր կենսաբան ուսուցչին։ Ընդհանուր և կոնկրետ կենսաբանական տեսակի գիտական անունները միշտ պետք է գրել շեղատառ, կամ կարող եք նրանք ընդգծել։ Եթե դուք գրում եք տվյալ կենսաբանական տեսակի ցեղի անունը, այն պետք է գրեք մեծատառով, իսկ եթե տեսակինը փոքրատառով, օրինակ Homo sapiens, մարդ բանական, Homo գրվում է մեծատառով, այն բնորոշում է ցեղը, և sapiens տեսակը կամ Eucalyptus regnans։ Երբ որևէ ցեղի անունը դուք արդեն նշել եք, միանգամայն հասկանալի է, թե տվյալ տեսակը որ ցեղատեսակին է պատկանում, այդ դեպքում թույլատրվում է օգտագործել նշված ձևաչափը, այսինքն դուք գրում եք միայն ցեղի առաջին անվանատառը, կետ եք դնում, այնուհետև ամբողջական տեսակի անվանումը, նորից շեղատառ։ Եթե տվյալ տեսակի ընտանիքի անունը օգտագործվում է որպես կարգաբանական միավոր, ապա այն գրվում է մեծատառով։ Մնացած բոլոր դեպքերում այն գրվում է փոքրատառով, հատկապես եթե օգտագործվում է որպես ածական։ Օրինակ, եթե դուք գրում եք տեսակի անունը tubificate, դառնում է tubificate որդեր։
Հիմա ինչ վերաբերվում է թվերին։ Թվերը պետք է գրել տառերով։ Սակայն, եթե դուք նշում եք չափման միավորներ, օրինակ 1 մետր, 100 գրամ, 10 ցելսիուս, այս դեպքում օգտագործվում են արաբական թվերը։ Ենթավերնագրերը շատ ենթավերնագրեր օգտագործել անհրաժեշտ չէ, չնայած նրանք օգնում են ձևակերպել շարադրությունը, եւ ասեմ ձեզ, որ եթե 1000 բառից է բաղկացած ձեր շարադրությունը, ապա կարող եք 2-ից 3 ենթավերնագիր օգտագործել նրանում, եթե 2500 բառից ավել, բնականաբար կարող եք օգտագործել ավելին, իսկ եթե 500 բառից բաղկացած շարադրությունը, այդտեղ ցանկալից չէ շատ ենթավերնագրերի օգտագործել։ Գիտական հետազոտական աշխատանքները կարելի է բաժանել փաստակների եւ գաղափարների տրամաբանական կապը արտացոլող եւ իրար հետ փոխ կապակցված 4 բաղկացուցիչ մասերի։ Այս 4 մասերը կարող են առանձնացվել հետեւյալ կերպ. ներածություն, զարգացում, եզրակացություն եւ հղումներ, այսինքն ծված գրականություն։ Ամենակարևորը դա, թե ինչպիսի աղբյուրներից եք, ինչպիսի մասնագիտացված գիտական գրքերից կամ ամսագրերից եք դուք օգտվում։ Գիտական գրքերը կարող են լինել էլեկտրոնային եւ ոչ էլեկտրոնային, ինչպես նաեւ ամսագրերը եւ նրանցում առկա հոդվածները։ Նշեք, խնդրում եմ, առաջնային գրականությունը, աղբյուրը։ Իմացեք, որ գրքերը շատ դեպքերում համարվում են երկրորդական աղբյուրներ։ Իհարկե, նրանք ներառում են առաջնային գրականության հեղինակային մեկնաբանությունները, բայց սովորաբար այսպիսի մեկնաբանությունները միակը չեն։ Ուստի պետք է խորհրդակցել ձեր գրադարանավարի հետ եւ հիշեք, որ ամսագրերում առադառնում են մի շարք գիտնականների առաջնային հոդվածներին։ Հանրագիտարանները, թերթերը եւ սիրված ամսագրերը ցիտելու համար ցանկալի եւ ընդունելի աղբյուրներ չեն համարվում, դրանք հազվադեպ են գրված գիտնականների կողմից եւ իրենց բովանդակությամբ չեն անդրադառնում գիտական վավերականությանը։ Կառուցվածքը։ Աշխատանքի կառուցվածքը շատ կարեւոր է եւ աշխատանքի կարևոր մասը դա հավաքած փաստերի ճիշտ նկարագրությունն է առանց սեփական կարծիքը հայտնելը։ Դուք կարող եք բերել տարբեր գրաֆիկներ, նկարներ, գծապատկերներ, սակայն պարտադիր նշելով հեղինակներին։ Այնուհետև պետք է արտահայտել սեփական մտքերը։ Եվ ձեր շարադրությունը պետք է արտացոլի ձեր էսեի վերնագիրը։ Հագեցրեք շարադրությունը կառուցվածքային փաստարկներով այնպես, որ իրար հաջորդող պարբերությունները ցույց տան շարունակականություն։ Եթե դուք բավական կարդացել եք ձեր թեմայի մասին, ուրեմն նախապես մտածել եք նաև բոլոր այն հարցերի մասին, որոնք կարող են ներառված լինել ձեր շարադրության մեջ։ Դրա համար դուք պետք է ունենաք հստակ ծրագիր, ապա նոր սկսեք գրել։ Հիշեք, որ ձեր աշխատանքը կարդում է կենսաբան, որը շատ լավ դիապետում է ձեր թեմային։ Ներածություն։ Ներածությունը օգտագործվում է թեմա սահմանելու, ընդհանուր գծերով ներկայացնելու, թեմային առնչվող ներածուցիչ տեղեկություններ հաղորդելու համար, այն պետք է լինի հագիրջ, ոչ ավելի, քան շարադրության 1/10 մասը։ Նաև պետք է ներառի հետևյալը։ Պետք է ունենա ֆոն, անգլերենում այն կոչվում է background information, հետազոտության համառոտ ներածական տեղեկատվությունն է դա։ Պետք է ունենա scope, դա թեմայի մեկնաբանությունն ու պարզաբանումն է։ Զարգացում։ Դեպքերի տրամաբանական զարգացումը պետք է ընթերցողին լինի ակնհայտ։ Ուսուցիչը չի ընդունում թեմային առնչվող երկար նկարագրություններ, սակայն նա ուզում է տեսնել թեմայի վերաբերյալ քննադատական վերլուծություն։ Դա նշանակում է, որ նա անկկալում է կարդալ խորը վերլուծական աշխատանք և տեսնել լավագույն հղումները վերջում։
12-րդ դասարանի սաներից էսսեում սովորաբար օգտագործում են նու հիմնական 10 հղում, չնայած կարող են հղումները լինել ավել, իսկ 10-րդ դասարանի սաները 5-ից 8 հղում։ Հիշեք, շատ կարևոր են ներտեքստային հղումները։ In-text citations։ Եվ մի մոռացեք, որ եթե դուք այդ ներտեքստային հղումները չանեք, Եվ հղումներն էլ վերջում չտակ, ճիշտ ձևաչափով տվյալ դեպքում մենք օգտագործում ենք MLA ստանդարտը, ապա մենք արդեն կխոսենք գրագողության մասին, որը անթույլատրելի է։ Տեքստում կարող եք օգտագործել մեկ կամ երկու նկարներ, սյունյակներ, աղյուսակներ, գրաֆիկներ, շարադրությունը չպետք է գերհագեցած լինի դիագրամներով եւ նկարներով, հատկապես եթե նրանք տեքստում չեն նշված։ Միայն առավել համապատասխան տեղեկատվությունը տեսանելի ներկայացնելու նպատակով կարելի է փաստարկները ամբողջացնել գրաֆիկներով եւ նկարներով։ Օրինակ, եթե անհրաժեշտ է ներկայացնել ապացույցներ։ Տեքստի մեջ միշտ բերեք ցանկացած նկարի կամ աղյուսակի հղում, օրինակ նայեք նկար 1-ը կամ պարզապես նկար 1 եւ նկարի վերջում տակը գրեք նկար 1 ու անվանեք այդ նկարը։ Եզրակացություն։ Եզրակացությունը պետք է միավորի ձեր ներկայացրած շարադրության ողջ կառույցը եւ պետք է ամենակարևորը արտահայտի ձեր սեփական կարծիքը տվյալ հարցի շուրջ։ Պետք է ունենա տրամաբանական ավարտ։ Այն կարող է ներառել հետազոտության հետագա աշխատանքների մասին տեղեկատվություն, որը կամփոփվի բոլոր չլուծված խնդիրների պատասխանները ստանալու ուղիներով։ Եզրակացությունը, ինչպես նաև ներածությունը, կազմում է շարադրության 1/10 մասը։ Հղումներ։ Հղումները պետք է կատարվեն MLA ստանդարտով։ Օրինակ, եթե դուք ունեք ներտեքստային հղում, ապա կարելի է գրել տվյալ հեղինակի անուն, ազգանունը կամ գրել այս հեղինակի աշխատանքները, էջերը, տարբեր գրելավուշկա կապված է դա այն բանի հետ, դուք գիրք եք ցիտում, ամսագիր եք ցիտում, բայց այդ մասին կլինի մեկ առանձին նմանատիպ ուղեցույց։ Եվ իմացեք, որ հղումները թեմայի վերջում ունեն որոշակի կառույց, որոշակի ձևաչափ, եւ այդ ձևաչափով պետք է այն իրականացնել։ Եվ եթե ձեզ անհրաժեշտ է նաև ներառել մի հղում, որի նյութը դժվար է գտնել, ապա այն կարող եք անկյունային փակագծերում ներառել։ Շնորհակալ եմ ուշադրության համար։